Գեղամ Մանուկյան։ Տիկին Գարստյան, իրականում վատ մի զգացեք, դուք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն եք պաշտպանում։ Դուք իրականում ապագայի համար մի շատ կարևոր եզրակացություն եք տալիս, որտեղ այսօր Հայաստանի Հանրապետությունում հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով չկա, անկախ հանձնաժողով չկա, ելույթում կանրադառնա։ Նայեք, դուք հունիսին եզրակացություն եք տվել, մանրամասն, թե հանձնաժողովի անդամի էթիկայի եւ այլն կարգերը որն է, վստահաբար ուղարկել եք նաեւ Հակոբ Մովսեսին, վստահաբար հանձնաժողովը վստահաբար ձեր եզրակացությունը եւ հրավերը եւ Հակոբ Մովսեսը ստացել է։ Դրանից հետո ձեր որոշումը, ձեր եզրակացությունը արհամարվել է։ Հակոբ Մովսեսը դրանից հետո շարունակել է նույն ոճով, իշխանության բոլոր թեզերը առաջ տանելով։ Մեկ գնացել է Հ1 նոյեմբերի 9-ին, մեկ գնացել է Փրինյուս սեպտեմբերի 23-ին, մեկ գնացել է Հայկական ժամանակ դեկտեմբերի 17-ին։ Բոլոր տեղերը չդրսևորելով անկողմնակալ, չդրսևորելով չեզոք, դիրքորոշում, նորից հարձակումներ է գործել հայ առաքելական եկեղեցու, ազգային ուժերի, հազար մի տեսակ հարցերով, թելերով իշխանության են բոլոր քարոզչական թելերը։ Դեռ ելույթումս կանդրադառնամ, որ իրականում այստեղ դալիճում նստած է ոչ թե հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Մովսեսը, այլ անցնող 2-3 տարիներին Հակոբ Մովսեսը իշխանական քարոզչամեքենայի մի մասն է եղել։ Դուք ըստ ձեր կանոնակարգերի, ձեր եզրակացությունը չհարգելու համար, այստեղ պատգամների չաթերը ձեր որևէ եզրակացություն չհարգելու համար նաև կարծեմ վարչական ու նյութական դուժերի են ենթարկվել։ Որևէ գործողություն իրականացրել եք, որ Հակոբ Մովսեսը այդ ընթացքում չի հարգել ձեր եզրակացությունը։ Շնորհակալություն, նախ ներկայացնեմ ընթացակարգը։ Վարույթը հարուցելուց հետո մենք դիմում ենք կոնկրետ դեպքում պարոն Հակոբյանին եւ ցանկացած կողմինում վերաբերյալ վարույթը հարուցվել է եւ խնդրում ենք պարզաբանում։ Պարոն Հակոբյանը ներկայացրել է գրավոր իր պարզաբանումը եւ պարոն Հակոբյանը համաձայն չէ, ինքը ավելի ճիշտ կասի, բայց համաձայն չէ այն դիրքորոշման հետ, որ սա քաղաքական զսպվածության որևէ կերպ խախտում է։ Ինչ վերաբերում է մեր եզրակացությանը, մեր եզրակացությունները պարտադիր բնույթ չեն կրում, մենք եզրակացություն տրամադրում ենք դրա հիման վրա համապատասխան պաշտոնատար անձինք, ովքեր որ անձին նշանակելու կամ ազատելու իրավասություն ունեն, սույն դեպքում ազգային ժողովը, իրենք են որոշում կայացնում, մենք որևէ կերպ չենք կարող ազդել եզրակացության կատարման վրա եւ որևէ կերպ պարտադիրություն դա չի կարող համարվել։ Արձագանք։ Չէ, շատ ժամանակ չխելեմ մնացած արդեն ելույթում կանդրադառնամ, որովհետև մենք գործ ունենք իրոք տոտալ իշխանական քարոզչամեքենայի ամենախայտարակ դրսևորման հետ այդ ամենը ելույթում։